harika. Gelmiş lisesi maselika. İzli fatih çürena sanelik. Oranda çıkaran lika lika. Uzun memlines to Batman. Come Superman, come Spiderman. Çekme burada ses I love you. İç be siz kalkan papu havalika. Զորակալ եմ Աստված, որ լուսավորեցիր այս մի քանի քառակուսի մետրը։ Անոն, ազգանուն, հայրանուն։ Հիրեքից էլ ունեմ։ Միրզոյան Ալբերտ Նորիկի։ Ծնված 05051975։ Մասնագիտությունդ։ Մասնագիտությամբ Տիկնապահ եմ, կոչումով կարատեիստ, արևելյան մարտարվեստների վարպետ ու գաղափարախոսության ջատագով։ Եվ ինչպես ասել է մեր մեծ վարպետ Իբսուին Իմանը, որը լայն մասաներին հայտնի է որպես մեր մեծ աղբոր վարպետ և ուստա, մարդ պետք է մարդ լինելով մնա մարդ, քանզի մարդը որ մարդ չէ։ Լավ, հերիքա, հերիքա։ Աշխատանք էդ բնույթն ասա։ Սովորաբար աշխատել եմ ժամանցի կենտրոններում face control-ի վրա։ Թողնել, թե չթողնել ակումբ, այդ դրան մակայանում իմ աշխատանքի բնույթը։ Պարզա, հիմա պատմի, թե ովքեր են ընտանիքի անդամները։ Ես, ինձ գումարի կնոջս ու աղջիկս։ Աղջիկս առաջին կուրսում է, բժշկականում է սովորում, բայց չգիտեմ, որ ֆակուլտետում կարամ զանգեմ ճշտեմ։ Չէ, դրա կարիքը չկա։ Զանգեմ էլ երևի անհանգստանում եմ։ Հետո կզանգես։ Կինդ աշխատում է։ Ահա, Լալայան Հոլդինգում։ Լալայանին գիտես։ Լալայանը։ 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 Անցած տարի որ մեկը իր պատճառով։ Հա, գիտեմ, գիտեմ։
Են վարդագույն զգեստով կնոջը աշխատանքից կհեռացնես։ Բայց իրեն ինչի համար ոցանելիքի հոտը դուրս չեկավ։ Հասկացա, կատակում եք։ Չէ, ճիշտ հասկացա, չեք կատակում։ Բայց պարոն Լալայան, ախր գիտեք, նա լավ մասնագետ է, պարտաճանաչ, երեխաներ ունի, ընտանիքի միակ աշխատողն է։ Շատ լավ, ուրեմն ոչ մի առավելություն չի ունեն ընտանիքներից։ Ես դեմոկրատ մարդ եմ, Միսակ, չի ասկացա, հետ ուզում ես ինձ հակառակվել։ Չէ, իհարկե, ինչ եք ասում, այն ու ամենայնիվ, ամենևին։ Ասա տղաս։ Ես դանդրանում եմ տանում։ Շատ լավ, ինչպես ասում է Ժիլբեր Սեսբրունը, զգուշացեք այն մարդկանցից, ովքեր երբեք չեն դանդրանում, քանի որ նրանց հետ չափազանց անձրելի է։ Ես էլի գնում եմ Երևան մոլի նավապետքին։ Իհարկե տղաս, դու ոչ մի խնդիր չունես, արա ինչ ուզում ես, գնիր ինչ ուզում ես, գնա որ ուզում ես, չէ որ ես ամեն ինչը քո։ Պատկերացնում եք, ինձ աշխատանքից հեռացնում են, ինչա թե ոցանելիքիս հոտը Լալայանին դուրը չի եկել։ Բայց ախր իմ ոցանելիքի հոտին ինչ ա եղել որ, մաքուր ձիոր ա, քուրս դա Չինաստանից բերել։ Ես առաջարկում եմ գործադուլ անենք, թող հասկանան, որ չի կարելի մարդուն ոցանելիքի հոտի համար հեռացնել աշխատանքից։ Եթե ես մարսեցին, վաղը հերթով բոլորիդ կհեռացնեն աշխատանքից։ Քեզ ասենք սանրվածքիդ համար, քեզ էլ շալվարիդ համար, իսկ քեզ կհեռացնեն անունիդ համար, Գեդեոն։ Հիմա ինչ, գալիս ենք գործադուլ անենք։ Բայց մեր մեջ ասած, իրա ոցանելիքը շատ վատն էր։ Բայց ամեն դեպքում շալվարդ փոխի։ Սուսան, բարը պուլտը կարող է տեսնես, մի ժամը մանեմ գալիս չեմ։ Ինչ կորել ա, ես տարի արդեն երրորդ անգամն ա, համեր պուլտն ինչ ես անում են, ոքո սիրած կինոն ա, նա ելի։ Հանգա կինս, ինչ ես ժղայն անում, հիմա կորել կորել ա, երևի մի տեղ դրել եմ, հեսա կգտնեմ, եթե չգտնեմ էլ կառնեմ։ Դու են ասա, գործի տեղը ամեն ինչ նորմալ ա, կարող ա մեկը քեզ թարսանայում կամ աշկուն կարում լվի կանեմ, հը? Չէ, ամեն ինչ նորմալ է։ Լավ չէ, ռեպլիկ էլ չեն թողում։ Չէ, աբո, չեն թողում։ Լավ էլի, ռեպլիկ եղածն ինչ ա, որ չեն թողում։ Սիրուն աղջիկ, Կուկու ջան, կրասավից հատենց բաներ էլ չեն ասում։ Չէ, աբո, չեն ասում։ Ես ինչ ան հետաքրքիր տեղ ես աշխատում։ Հատենց բան։ Բայց տրամադրությունը տեն չի, կարող են հետիտ աշխատող մարլենն աներվերը տկերը գոմ մերդ։
Աբո, Մարլեն չի, Ալայա։ Երկրորդ էլ չէ։ Ուղղակի գործի տեղակրճատումները մտածում եմ, կարող է ինձ էլ աշխատանքից հեռացնեն։ Հեռացնում են, թող հեռացնեն։ Դու կգաս տուն, քեզ համար կհանգստանաս, տան գործերը կանես, պատուհանները կլվանաս, լվաս կանես, տները կհավաքես, ինձ համար ուտելիք կսարքես, խոսքի են իմ սիրած ավելուկով ճաշից, կամ կարտոշկա դուխովքի մեջ հավով, մի 150 գրամ սպասնել չէր խանգարի։ Քեզ բարից հասկանում ես, կյանքս։ Ես գնացի, կուրսեցուս ծնունդնա մի քիչ կուշանա։ Հլը հետը։ Ես ինչ ասրեմ, բա չես վախենում, որ կհիվանդանաս։ Ինչ պիտի հիվանդանամ։ Եսի, գլխասավա, հայտացավա, ծաներ ուտարից հետո ինչ են հիվանդանում։ Հաց այլ բարդը։ Ոչ մի ամբո։ Լսրա հակացնայի, ես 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 կաղակ գնես, մա չեն ասի Վանդամամոյի աղջիկը, լսի, գնե հեծ իմը շուտ չորը փողի տեջ ոխ։ Ինձ ավտայ շնայ սախկո էր ես տպացնա։ Բայց Ալբերտ… Ոչ մի բոց, ես գնացի։ Առանց հաց ուտելու։ Առանց հաց ուտելու։ Լավ եմ անում, չեմ ուտում, չուզողի աշկն էլ անում եմ։ Որ քո երեխան տենց հակտում են, չէ իշկ ատաղի։ Իմը տղայա։ Առավել եվս։ Ես քո փոխարենը տենց չէի ուրախանա, հաշվի առնելով, որ քեզ 20-ից 25 տարի ա սպառնում։ Պատմի, թե ոնց ես հայտնվել Լալայանների տանը։ Դե կամաց-կամաց գալիս եմ դրան։ Հետո սովորականի պես գործի էի, բայց ուրիշ կլուբում։ Տղերքից մեկին էի փոխարինում։ Բարի օր, ես Կարենն եմ, իմանով տեղ կա պահած։ Ես ուր ման է։ Ես ոպշի իրար հետ եք։ Այս ուծս էլ իրար հետ ենք։ Ազոր տեղ չկա։ Ոչ չկա, սպեմ տեղ ենք պահել, այ հոպար։ Աղբոր բալա, արի կլինի դու ինձ մի հակաճառի, որ ասում եմ չկա, ուրեմն չկա։ Դլը մի ռոպե։ Ունենց որ լավ կլինի քնքուշ, գնացեք տներով, առավել ևս աղջիկները։ Չջոգի, դու պտի ասես ինչ անենք, ինչ չանենք։ Տվյալ պարագայում մայո։ Կարող է քո հետ մի բան են չի, տնց մանուկ ժամանակ ինչ-որ դեպք ա պատահել։ Տղա ջան, ձեզ լավով աղաչում եմ, գնացեք ձեր տներով։ Այսին լրիվ գիժա, քեր գնացին։ Ձերս թող լայ համբան, դու գիտես լավ չէ ես ով եմ։ Այդ անելու բաներ, որ դու երեկ արել ես Աբոմ։ Հանա մինչ եմ արել, որ շեր։ Մեկ իրա խելոք չեր բաղում, չարպել է։ Մեկի։ Աչ, ոնց որ մի ոգի էլ կարետ է։ Այդ տում են գերոց, այդ տղա։ Մուշն ձորեց, անես որ ձև չունեի։ Լավ, բա երորդին ինչ ես արվածել։ Ինչ երորդ։ Հելի մետ լավ հիշի։ Այո, կներեք այդ ոստիկանություն ինձ, հա։ Չ
Չեմ սիրում էլ այդ գործտվողներին։ Բա մեքենան քեզ ինչ էր արել։ Ուսուն ձեր տվել թե ոստիկանություն էր կանչում։ Մեքենայի միակ մեղքը այն էր, որ այդ 4 սրիկան գնաց մտավ մեքենայի մեջ։ Սուսանի ապո, ինչ ես խոսում։ Կամ ինչ ես անում։ Ախր դու գիտես ապա, որ ես քեզ շատ եմ սիրում։ Ու ինչ ավելի կարևոր է, շատ եմ հարգում։ Բայց այդ քո մեթոդները։ Շեֆ, ախր Սուսապո, հիմա մենակ ես եմ խոսում։ Քո այդ մեթոդները անմարդկային են։ Այդ ես, դու մարդկանց էլ ես, այդ ենց վերաբերվում։ Դու գիտես հիմա, որ այդ 4 ժահելները հիվանդանոցում ծանր վնասվածներով այդ ես պարկած են։ Ուրիշ ձև չէր էլ կարալիներ։ Նաև որ պարտանում է։ Հիմա ուշադիր լսի, քեզ ինչ եմ ասում։ Այդ 4 ժահելների հիվանդանոցային ծախսերը ներդրում ես վրետ, դրան գումարած մեքենայի ավերվածության ծախսը, ընդհանուր 12 միլիոն դրամի մասին է խոսքը։ Սիշտ թիվս ասում, շեր, ես տենց թիվ մերը կալկուլատորի վրա եմ տեսել։ Հակառակ դեպքում նստելու ես, որովհետև ես մի կերպ եմ այդ երեխեքի ծնողների հետ համաձայնության եկել, որ ոստիկանություն չդիմեն։ Ապրես ցավոտ տանը, ուրիշս էլի, իսկ կարող է, խոսաս հետները թիվն էլ ջրենք ասես, դե հիմա բանը եղել է։ Ու այդ հլը վերջը չի։ Դրանից վատ էլ ինչ պտի ասես։ Դու էլ չես կարա մեր մոտ աշխատես։ Ոչ չեմ կարա։ Վաղը մյուս օրը վարկ պտի վերցնեմ, աշխատանքի տեղից տեղեկանք են ուզելու, ասեմ չկա, բայց այդպես չի լինի, հետեղա վայր է։ Կներես Աբու ջան, ոչ մի բանով չեմ կարող օգնել։ Ղեկավարության հրամանն է։ Ես որ ես չեմ խմում, ես նույն սպարցմեն տղեն եմ մնացել, մարդիկի ոգին երբեք չեն կարողանա կոտրեն։ Բայց ես տաք շոկոլադա, մարդիկ ջան, խմի, համ համովը համ էլ սրանը դեռ ոչ ոք չի հարբել։ Համ էլ այդքան մի նեղվի, դե մի բան կանենք, տունը գրավ կդնենք, այդ փողը կփակենք, իմ աշխատավարձով էլ մի կերպ յոլա կգնանք։ Ամանեի ուսման վարձը։ Չնաս դրա անունը մոտը շտաս։ Ինչ-ինչ, պետք լինի այս տարի էլ բաց կթողնի։ Ի՞նչ։ Ի՞նչ, ի՞նչ, լսել ասում ա ի՞նչ, ոնց որ ի՞նչ, չէ մի չէ ի՞նչ։ Մերս ճիշտ էր ասում էլի, է աբո, թու աբո։ Ա
Սիմոնյանը քվուրջ չտար։ Ա շեֆ, ավելի ճիշտ նախին շեֆ, տանն եմ։ Չէ, չեմ կերել, ախորժակ չունեմ։ Եղավ, տատի ջան։ Դե որովհետև մենակ տատս էր ինձ տենց հարցեր տալիս։ Նորմալ է։ Ինչ գործ։ Լավ էլի շեֆ, բայց այդ տղան եմ, ինչ հսկիչ։ Լավ, տեղը ասել գալիս եմ։ Շո ժամանակավոր տեղը ճարեն աշխատել։ Հա, որտեղ։ Արգում եմ ձեր աշխատանքը, գնահատում եմ, որ էլի տենց լիքը կուլտուրական բառեր, բայց ձեզ ամենը իմ հակով չի։ Ձեզ սազում է։ Նկատի ունեմ գործը։ Չեք էլ լսել ինչ պետք է անել, սա էքսպերիմենտալ… Եր ջան, ասում եմ, ես ինձ հարմար գործ չի։ Ոնց արա, վանդամաբոն, ես ինչ ա։ Բայց ախր… Առած բայցի իսկերի ու եթեների։ Տեսողության համաձայն գնանք միապետ խաղալիք ընտրենք, գնանք տուն։ Հույս ունեմ ես անգամ արագ կորոշեք ինչ եք ուզում։ Սա եմ ուզում։ Բայց այդ գլխարկն ու սուրը չգիտեմ, վաճառքի է թե չէ։ Ես նկատի ունեմ ոչ թե գլխարկն ու սուրը, այլ սա։ Ես մարդու։ Հա։ Բայց այդ մարդը մարդ է։ Գիտեմ։ Խաղալիքը եւ միշտ հսես իմ ասելիքը, իր լիվացի չունենաս անելիք, որ անվեջ խաղալիքը լիքը։ Ուզում եմ լինես դու Բեթմեն, կամ Սուպերմեն, կամ Սպայդերմեն, սեղմ եմ որը տասես I love you, ինչպես իսկական փակում խաղալիքը։